Բարև ձեզ, սիրելի հետևորդներս, ձեր շատերի խնդրանքով կայացնում եմ մի վիդեո, պատմում եմ իմ մասին, բայց ես նախ անդրադառնամ նախորդ վիդեոյին, ես ձեզ խնդրել էի, որ վաղը չէ մյուս օրը, գիշերվա ժամ 12-ին հավաքվեք 14 լայքից շատ և 25 բաժանորդագրությանից շատ։ Խնդրում եմ, կարող եք անել։ Եվ հիմա մենք անցանք մեր վիդեոյին։ Սիրելի հետևորդներ, դուք ուզում եք պատմեի ես ձեր մասին։ Ուրեմն ես իմ մասին սկսեմ իմ գյուղից, սա մեր Սամայոտն է։ Վիդեոներից մեկում կգնամ, ձեզ խոսք եմ տվել։ Ես, գիտեք, ես արդեն Հայրազատ Նիկողոսյանն եմ։ Գնում եմ շախմատի խմբակ։ Ես ունեմ բազմաթիվ մեդալներ։ Ուղղակի այսօր մայրիկս տանը չէ, չգտա, չկարողացա վերցնել մեդալը։ Եվ այսպիսին, մեր շունը, մեր շան մասին, դե, իհարկե, մեր շունը Ջեկոն էր, հիշում եք, լավն է։ Ես 8 տարեկան եմ, սովորում եմ երկրորդ հիմնդպրոցում, հիմնական դպրոցում, երրորդ դասարան եմ։ Եվ ես շատ եմ սիրում շախմատ խաղալ։ Իմ քույրիկը Սեդան ինձ շատ լավ մի բան առաջարկեց, որ ես դառնամ բլոգեր։ Ես երազում էի այդ մասին, և նա իմ երազանքը կատարեց, իմ քույրիկը։ Այդպես։ Դպրոցի առարկաներ սիրում եմ մաթեմը, շատ լավ առարկա է ինձ համար։ Ես ազատ ժամանակ նայում եմ ֆուտբոլ և շատ եմ սիրում համակարգչային խաղեր խաղամ։ Ես խաղում եմ Roblox խաղը և այսքանն է։ Մը անպայման լայք կդնեք և բաժանորդագրվեք ալիքին, սեղմելով զանգակը։ Ես ձեզ շատ եմ սիրում, իմ հետևորդներ։